Բարի տնակը բարի մամաների նախաձեռնությունն է։ Սա ժամանակավոր տուն է հաշմանդամություն ունեցող երեխաների, միայնակ մայրերի համար։ Այստեղ երեխաների համար կազմակերպում են թերապիաներ, մայրիկներին էլ հոգեբանական եւ մասնագիտական աջակցություն ցուցաբերում հետագայում աշխատանք գտնելու համար։ Շատ հաճախ լինում են դեպքեր, երբ որ հայրը ստիպում է մայրիկին, որ ինքը պետք է հրաժարվի ու ստացվում է այնպես, որ մայրիկը երեխայի հետ մնում է դուրսը։ Բարի տնակը ապաստարան է հենց նման մայրերի համար, բարի տնակը վերականգնողական կենտրոն է։ Նախքան բարի տնակը սկիզբ առավ բարի մաման, նախաձեռնություն, որը մեկնարկեց մի լուրից, Երևանի հիվանդանոցներից մեկում հրաժարվել էին տղա երեխայից վերջույթներ չունենալու պատճառով։ Այդ ժամանակ դեռ իրար չճանաչող բարի մայրիկները շտապել են հիվանդանոց ու սկսել հերթափոխով հոգտանել երեխայի մասին։ Հետո նրանց ջանքերով երեխան վերադարձել է իր ընտանիք, մայրիկներն էլ որոշել են ընդլայնել իրենց գործունեությունը, ստեղծել բարի մամա կազմակերպությունն ու շարունակել նպաստել երեխաների եւ նրանց ընտանիքների վերամիավորմանը։ 105 երեխա կարողացել ենք պահել ընտանիքում։ Դա մի մեծ թիվ է, որովհետեւ ընդհանուր մանկատներում Հայաստանի կա մոտ 600 երեխա։ Դե պատկերացրեք, մենք ինչպես մեզ մի անգամ կատակով ասացին նախարարությունից, դուք մի մանկատուն արդեն կարողացել եք փակել։ Բարի մաման էլ մասնավոր նվիրատվությունների շնորհիվ հիմնեց բարի տնակը։ Այժմ տնակում 4 ընտանիք է բնակվում, բայց այն նախատեսված է առավելագույնը 16-ի համար, թե տնորենը, թե խնամակալներն այստեղ աշխատում են կամավորության սկզբունքով։ Տնակը պետք է ունենա նաև երկրորդ շինությունը։ Առաջիկայում Սերժ և Անժելա Թանկյանների շնորհիվ պատրաստ կլինի փոքրիկ սրճարանը, խանութն ու արտադրամասը։ Նախագահ Արմեն Սարգսյանի աշխատակազմն էլ հոգացել է տնակի ջեռուցման ծախսերը։ Չարություն ունենալը սրտի մեջ դա հաշմանդամություն է, նախանձ լինելը հաշմանդամություն է, բայց ասենք կույր լինելը, համր լինելը, չլսելը, վերջույթների պակաս ունենալը եւ այլն, հենց դա է համարվում հաշմանդամություն։ Ինչու՞։ Կարևորը մեր երկրում այսպիսի թերություն ունեցող անձանց եւ երեխաներին կրթություն տալն է։ Կրթություն տալը, խնամելը, քանի որ նրանք մենակ չեն կարողանա ապրել, եւ արվեստ կամ արհեստ սովորեցնելը։ Հասարակության լիիրավ անդամ դառնալու նոր հմտություններ ձեռք բերելու մեկնարկը տրված է։ Նախագահի տիկինը տնակից հեռանում է նվերով՝ տուփի մեջ երեխաների պատրաստած չիրի ու թեյի տեսականին է։ Թեյ եւ չիր իմ գաղտնիքն է, բայց բոլորիդ ասեմ, այո, սիրում։ Անայթովանցյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։